որոնք են Հայաստանում հանդուրժողականության սահմանները։ Երբ են տալու Արմավիայի աշխատակիցների մի քանի ամսվա աշխատավարձերը։ Ժողովրդագիր Ռուբեն Եգանյանի կարծիքով, մեր նման փոքր երկրի համար արտագաղթի չափերը սարսափելի են։ Տարեկան միջին հաշվում միջ մարդ համար այն ողջ ժամանակահատվածում մեկնել չի վերադարձել 32,000 մարդ, այսինքն Հայաստանի բնակչության 1%-ը տարեկան դուրս է եկել եւ չի վերադարձել։ ՀՍԴՀԿ անդամ Գուրգեն Եղիազարյանի, այն վարչապետը, որը 12%-անոց աղքատությունը դարձրել է 40%-անոց, չպետք է վերանշանակվեր։ Այս քոչի մասին, այս ղարիվի մասին երկրի միշտ եղել է։ Այս երկրի եղել է յակավանին դա։ Թուրքն է յակավանը ճորճել մարդկանց գլխի, 2 միլիոն մարդը մորթել, մարդիկ իրենց հայրենիքը քրվել են։ Քաղաքագետ Հմայակ Հովանիսյանի խոսքերով, տարբեր տարիներին այս կամ այլ պետությունների ղեկավարներ ինչ-ինչ պատճառներով չեն մասնակցել ՀԱՊԿԿ ժողովին։ Այդ օրը, որպես առաջին հանրապետության անկախության հռչակման տարեդարձ, եւ եթե հաշվի առնել այն, որ այո, ինչու ոչ, նաեւ բարձր հյուր կար այդ ժամանակ։ Էկոնոմիկայի նորանշանակ նախարար Վահրամ Ավանեսյանը առայժմ լիարժեք տեղյակ չէ լիցենզավորված ձայնասկավառակների խնդրին, սակայն կառավարության այսօրվա նիստում իր նախարարությունը ժամանակ է խնդրել, որպեսզի հարկային տեսչության հետ այդ խնդրին լուծում տա։ Հիմա գործարարների տեսանկյունից, որպեսզի աջակցենք այնուհանդերձ, որ այդ մարդկանց վնասները մեծ չեն, պետք է լուծում գտնել։ Առողջ սննդի համաշխարհային օրը մասնագետների համար եւս մի առիթ է խոսելու սննդի անվտանգության մասին։ Սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանի կարծիքով, մթերքի տեղական տեսակները հիմնականում ավելի անվտանգ են, բայց դրանց պահպանման ժամկետը ավելի կարճ է։ Մեր հայկական սորտերի կամած-կամած դուրս մղումը արտասահմանյան սորտերը, որոնք մի առավելություն ունեն՝ երկար պահելու եւ տեղափոխելու հնարավորություն, իսկ որակական սննդային արժեքով զիջում են։ Այժմ տեսնենք, թե ինչ է տեղի ունենում ԱՅՖԵ-ի աշխատասենյակում։ Կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը տեղեկացրել է, որ բուհերում ուսման վարձերը բարձրացել են 20-ից 100 հազար դրամով։ Նա նշել է, որ բուհերը կարող են բարձրացնել ուսման վարձը առանց տեղյակ պահելու կրթության գիտության նախարարությանը։ Նախարարը միաժամանակ նշել է, որ ուսման մաչելիության ապահովումը իրենց խնդիրն է, քանի որ կան բազմաթիվ անապահով ընտանիքների երեխաներ։ Արմեն Աշոտյանը տեղեկացրել է, որ որոշ ընտանիքների երեխաների համար զեղչ է կիրառվել 100%-ով։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը հիշեցնում է, որ մեր հայրենիքը մասնատվել է թուրքական դաշինքով, աշխարհում չկա մի պայմանագիր, որով թալանվի երկիրը առանց հաշվի առնելու այդ ժողովրդի կարծիքը։ Նա իր այս խոսքը ուղղել է ռուսաստանաբնակ քաղաքագետ Սերգեյ Գուրգինյանին, որը հայտարարել է, թե եվրոպական արժեքները անկում են ապրում։ Լևոն Շիրինյանը նշում է, որ Ռուսաստանի դեմ ոչինչ չունի, սակայն լավ կլինի, որ Գուրգինյանն ու իր նմանները աշխատեն հայրենիքի համար եւ ոչ թե խոսեն Ռուսաստանին դուր գալու համար։ Ֆրանսիայի ազգային ժողովը օրերս օրենք է ընդունել միասեռականների ամուսնությունը օրինականացնելու մասին, իսկ ինչ տեղի ունենա, եթե նման օրենք ընդունվի մեր երկրում։ Պատասխանելով այս հարցին, աստվածաբան Վարդան Խաչատրյանը նշել է, որ այն կարող է մեր համար լինել կործանարար, մեր արժեքային համակարգը կդեֆորմացվի։ Օրվա լրահոսը։ Թեև մասնագիտությամբ տնտեսագետ մաթեմատիկոս Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Մանվել Բադայանը իրեն մաթեմատիկոս չի համարում, սակայն 2012 թվականի բյուջե մուտքագրված թվերի մեջ անհամապատասխանություն է տեսնում։ Թվաբանական լուծումը չեմ կարողանում գտնել այս քննդրի, եթե դուք չեք կարող այդ հարցին պատասխանել, ասեք, չեք պատասխանում, նորմալ է, դժվար է այդ հարցին ես մի անգամից պատասխանելը։ Մանվել Բադայանի մտահոգությունը չփարատեց նաև ֆինանսների նախարարի տեղակալը, խոսելով միայն մասնագիտական ձևակերպումներով։ Անվանական հնան ավելի ցածր է եղել, քան թե կանխատեսված էր։ Այսօրվանից սկսած շուրջ 2 շաբաթ ազգային ժողովում կքննարկվի 2012 թվականի պետական բյուջեի կատարողականի հաշվետվությունը։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ ընդդիմադիր հատկապես տնտեսագետ պատգամավորները բավականին пассив էին։ Ժառանգություն խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանը փորձեց ստանալ հասարակության լայն շերտերին հետաքրքրող հարցերից մեկի պատասխանը։ Նշված է, որ նախորդ տարվա նկատմամբ նվազել է 1.1%-ով եւ կազմել է 17.3% գործազրկությունը։ Ինչպես է դա առաջում արտագաղթի այդ շրջանակներում եւ քանի նոր բիզնես է գրանցվել։ Ես ներողություն եմ խնդրում, բայց պիտի ասեմ, որ բնականաբար այդպիսի տվյալ չունեմ ես։ Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանն էլ նկատեց, որ նախորդ տարվա բյուջեն 100%-ով չի կատարվել։ Այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում նախատեսված գազի եւ էլեկտրաէներգիայի սակագների վերանայման վերաբերյալ քննարկումները չկայացան։ Պատճառաբանությունը համապատասխան դահլիճի բացակայությունն էր։ Ես առաջարկում դες հենց հիմա
Բարձրանանք մեր վերևի դալիճում եւ քննարկումները շարունակենք։ Եթե դուք պարոն Նազարյան, ես ուզում եմ միայն ճշտեմ։ Հագիս խոսացեք։ Այո, հագիս եմ խոսում։ Ստեղ լցնելու հարցը։ Ուրեմն եթե դուք վերևի դալիճում պայմաններ ունեիք ավելի լավ, դիտման բանեցիք որ վերեցիք ստեղ։ Դիտման բանը որ բանը հիմա խոսում եք բարձրանանք վերևի դալիճ, ինչի նախորդ չեք բարձրացել։ Դժգոհողներին ի պատասխան Ռոբերտ Նազարյանը հայտարարեց, թե չի ուզում դառնալ շոուի մասնակից։ Հեռանալուց առաջ Ռոբերտ Նազարյանը նշեց, որ եթե լրացուցիչ ասելիք ունենան, կտեղադրեն իրենց կայքեջում։ Մինչանային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում վիճաբանություններ ընթանում, դրսում մի խումբ մարդիկ ողոքի ակցիա էին իրականացնում Գազիգնի բարձրացման դեմ։ Երևի պետք է դանակը ոսկորին հասնի, երևի ոմանց մոտ է դանակը դեռ ոսկորին չի հասել։ Ամբողջ աշխատավարձը երևի գազի։ Այստեղ հայ չկա էլ մնացած, էս էլ ի՞նչ քաղաքականությունն է։ Ռուսական պանիգոն դատարկված վիճակ է, ուզում Հայաստանը տեսնել բացարձակ։ Նախաձեռնության անդամները իրենց հետագա գործողությունների մասին կհայտնեն լրացուցիչ։ Ինքնին է սնանք հայտարարած Արմավի ավիաընկերության արդեն նախկին աշխատակիցներն արդեն 8 ամիս է աշխատավարձ չեն ստացել։ Ավիաընկերությունը պատճառաբանել են, որ փող չկա։ Իրենց ոտնահարված իրավունքները վերականգնելու համար այսօր նրանք եկել էին Բաղդամյան 26։ Ապրիլի 13-ին Արմավիաընկերության օթաչուներին, բորդ ուղեկցորդներին և ավիաինժիներներին հեռացրել են աշխատանքից։ Սերժ Սարգսյանին նամակ հանձնելուց հետո Արմավիայի նախկին աշխատակիցները շարժվեցին Արմավիայի գլխավոր գրասենյակ հանդիպելու ընկերության սեփականատեր Միխայել Բաղդասարովին։ Նրանց ընդունեց միայն ընկերության հաշվապահը, աշխատակիցներին տալով վերջնահաշվարկի փաստաթուղթը։ Այստեղ նրանց կրկին անակնկալ էր սպասվում։ Մեր ժամավճարը չի համապատասխանում գրած թվին։ Այո, բավականին։ Ավիաընկերությունը մոտ 4 անգամ պակաս էր հաշվել նախկին աշխատակիցների ժամավճարը, 4500 դրամի փոխարեն հաշվելով ընդամենը 1000 դրամ։ Այս հարցը լուծելու համար նրանք փորձեցին դիմել գլխավոր տնօրեն Նորայր Բելույանին, ով նույնպես նրանց չընդունեց։ Քիչ անց ակցիայի մասնակիցներին ընդունեց Արմավիաընկերության մամուլի խոսնակ Նանա Ավետիսովան, ով փոխանցեց ղեկավարության խոսքը։ Աշխատավարձները կվճարվեն հունիսի 7-ից սկսած, սակայն մաս-մաս։ Վաճառվում են ինքնաթիռները, արվում են գործողությունները, գնում են պիրիգավորները բոլորի հետ, որ ամեն ինչը արվի այտենց, որ թեկուս բանկերի պարտքերը գնան հետ, որ ձեր աշխատավարձը անպայման ձեզ տրվի։ Նանա Ավետիսովան Արմավիայի նախկին աշխատակիցներին վստահեցրեց, որ եթե անգամ ընկերությունը սնանք ճանաչվի, միևնույնն է, ընկերությունը պարտավորված է վճարել նախկին աշխատակիցների աշխատավարձը։ Արքայազն Չարլզի ժամանումը Հայաստան ուղիղ կապ ունի Ամուլսարի ոսկուհանքի շահագործման հետ, վստահ են բնապահպանները։ Որովհետև իրեն հրավիրել է անձամբ Արմեն Սարգսյանը, ով նշանակվել է հանքավարի շահագործումն իրականացնող Lilian International ընկերության տնօրենների խորհրդի անդամ։ Թեև բնապահպանները պաշտոնական հավաստիացումներ են ստացել, թե Արքայազն Չարլզը Հայաստանում է Երևան Իմ Սեր բարեգործական հիմնադրամի հրավերով, սակայն Արթուր Գրիգորյանի խոսքերով իրենք կասկած չունեն, որ բրիտանական Lilian International-ը հետագայում կշահարկի Արքայազնի այցը։ Փորձելու են դա թե դրական լույսի ներքո ներկայացնել իրենց նախագիծը և թե հետագայում ինչու՞ չէ նաև ճնշումներ կառավարության վրա։ Գեոթիմ ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Ալոյանը Արքայազն Չարլզի այցը չի կապում Ամուլսարի ոսկուհանքի հետ։ Մենք ամենախոշոր բրիտանական ներդրումն ենք Հայաստանում, բայց ոնց որ ընկերությունը միշտ նշել է, Արքայազն Չարլզի այցելությունը Հայաստան որևիցե առնչություն չունի Ամուլսարի ծրագրին։ Փաստն այն է, որ բրիտանական Lilian International-ին 100% բաժնետոմսերով պատկանող հայկական երկրաբանահետախուզական Գեոթիմ ընկերությունը իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրի շրջանակներում ներդրումներ է արել Երևան Իմ Սեր բարեգործական հիմնադրամին, որին մասնակցում է նաև Արքայազն Չարլզը։ Չկաչարիկ առանց բարիքի, Ռուզանան և Արմանը հավատում են այս խոսքերին։ Ուղիղ 1 տարի առաջ Հանրապետության հրապարակում մեթանով լցված փուչիկների պայթյունից այրվածքներ ստացած Ռուզանայի և Արմանի համար այդ օրը ճակատագրական դարձավ։ Երիտասարդները ծանոթացան այրվածքներով հիվանդանոց տեղափոխվելուց հետո, հենց այդտեղից էլ սկսվեց նրանց սիրո պատմությունը։ 15 օր պարկել ենք հիվանդանոցում, ծանոթացանք, սկսեցինք շփվել, ուղղակի որպես ինձ հարևաններ։ Շփվեցինք 15 օր, մեր մեջ ինչ որ մի ուրիշ ինձ կապ կար, Արմանը շատ էր ինձ օգնում, ես շատ ծանր էի տանում այդ դեպքը։ Որոշեցի, որ մի օր մոտենամ, տեսնեմ ինչ են էլի այդքան տխուր, դեպքը պատահել է, բայց չի նշանակում, որ կյանքը վերջացել է։
Նրանք ստացել էին տարբեր աստիճանի այրվածքներ ձեռքերի և դեմքի հատվածում, որոնց սպիները դեռ պահպանված են։ Կարծում են այդ ծանր դեպքը կարողացան հաղթահարել միմյանց շնորհիվ։ Երկու ամիս հետո նշանվեցինք, այսա շուտով էլ պատրաստում ենք արդեն մի քանի ամսից էլ։ Հոգեբանի մասնագիտությամբ երիտասարդները ոչ միայն պատրաստվում են համատեղ կյանքին, այլ արդեն միասին աշխատում են ֆիլանտրոպ բարեգործական ընկերությունում, որպես կամավոր։ Զբաղվում են հաշմանդամություն ունեցող երեխաների սոցիալ-հոգեբանական խնդիրներով։ Ամեն մի լավ բանի համար մարդ պետք է ինչ-որ մի բանով վճարի այս կյանքում։ Լինում է, որ նայում եմ ձեռքերիս, տխրում եմ, բայց հետո մտածում եմ, որ այդ էներ, որից հետո մենք պետք է հանդիպեինք։ Եվրոպական ինտեգրացիայի ճանապարհին Հայաստանից մի շարք քայլեր է ակնկալվում, այդ թվում մարդու իրավունքների, կրոնական ազատության և սեռական փոքրամասնությունների նկատմամբ հանդուրժողականության հետ կապված։ Այս քայլերը մեր երկրում միանշանակ չեն ընկալվում։ Օրվա գլխավոր թեման։ Գալուս Սահակյանը դուրս կգա քաղաքականությունից, եթե Հայաստանում ընդունվի միասեռականության մասին օրենք։ Պիտի չոտնահարվի ձեր ասած միասեռականների իրավունքները, բայց դա չի նշանակում, որ մեր ուշ ու միտքը պիտի լինի խրախուսել միասեռականությունը։ Գալուս Սահակյանը չի էլ ուզում քննարկել այդպիսի օրենքի ասպարեզ գալու հավանականությունը, դա իրեն խորթ հարց է։ Կլինեն նաև մեր հասարակության մեջ մարդիկ, որոնք ծափ կտան, ես ծափ տվողների մեջ չեմ լինի։ Ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի փոխնախագահ Մարգարիտ Եսայանը միշտ էլ մերժելու և ժխտելու է միասեռականությունը։ Մտքի սայրով անգամ չի անցնում, որ հանկարծ Հայաստանը կարող է այդպիսի որևէ օրենք ընդունել։ Տիկին Եսայանը վստահեցնում է, այս պահին չկա այդպիսի օրենք ընդունելու պարտադրանք և չէր էլ կարող լինել, ինքը համաձայն է, որ միասեռականները նույնպես ունեն իրավունքներ, բայց ասված չանի, եթե մեր մոտ սկսեն օրենքի ուժով քննարկել նրանց իրավունքները։ Կան բաներ, որ իրոք ընդունելի չի, անկեղծ օրեն, ինձ համար ընդունելի չի եղել երբեք և չի լինելու երբեք։ Ընդդիմադիր պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը անիմաստ է համարում խոսել Հայաստանում միասեռականության օրինագծի շրջանառության մասին։ Մեր ընտրողները կառավարության առջև նման օրենքի ընդունման պահանջ չեն դրել, Ֆրանսիայում օրինակ դրել են։ Օրենքները թերևս վատը չեն, բայց երկուսն էլ կեղծում են այդ օրենքները, թե Ռուսաստանում, թե Հայաստանում մարդկանց քաղաքական հայացքների համար բանտերն են նետում։ Պարոն Արզումանյանի դեպ տպավորություն չունի, թե Հայաստանը սկսել է արևմտամետ օրենքներ ընդունել ավելի ժողովրդավար երևալու կամ դառնալու համար, Ռուսաստանի օրենքներն էլ են ժողովրդավարական։ Հոլանդի կառավարությունը նախընտրական փուլում հայտարարել է, որ իշխանության գալուց անմիջապես հետո ընդունելու է նման օրենք, և ընտրողը տվել է իր ձայնը այդ կառավարությանը ակնկալելով նման օրենքի ընդունում։ Երբ խոսք է գնում եվրոպական արժեքների մասին, հասարակական կարծիքը հաճախ դրանց տակ հասկանում է միասեռականների և Եհովայի վկաների պաշտպանությունը։ Եվ երբ մեր խորհրդարանը կամ պետական այլ մարմինները այդ ուղղությամբ քայլեր են ձեռնարկում, հաճախ դատապարտման խոսքեր են հնչվում։ Բայց արդյոք չպիտի հասկանալ այնպես, որ մեր բոլոր քաղաքացիները, անկախ նրանից, թե ինչպիսի հայացքներ են հետապնդում կամ ինչպիսի ապրելակերպ են ունենում, նրանք չպիտի ճնշվեն, չպիտի հետապնդվեն։ Ամեկ Պլուսի հյուրասրահում է Հելսինկյան ասոցիացիայի նախագահ Միքայել Դանելյանը։ Ֆրանսիայի ազգային ժողովը ընդունեց օրենք միասեռական ամուսնությունները գրանցելու մասին։ Արդյոք դա մեզ էլ է սպառնում, որովհետև նույնիսկ Ֆրանսիայում մարդիկ բողոքում են դրա դեմ։ Ֆրանսիայում բողոքում են դեմ, մեզ դա չի սպառնում դեռ, և դաժե որ լինի Հայաստանում այդպիսի օրենք ընդունեն, Աստված ստաց հողի, թե մարդիկ ուզում են թող ապրեն, ոնց ուզում են, դա իրանց անձնական կյանքն է, թող մենք միջև այդ օրենքին հասնելը, մենք այդքան ունենք անցնելու, մենք պետք է լինենք ավելի տոլերանտ, լիբերալ, բայց ցավոք մեր քաղաքական այրերը, լինի դա օպոզիցիայից, լինի դա իշխանությունից, կապ չունի, քաղաքական գործիչները բոլոր սպեկտրովեսներից, նրանք տոլերանտ չեն և լիբերալ չեն։ Արդյոք այն օրենքները, որոնք ընդունվում են, դրանք իսկապես ուղղված են փոքրամասնությունների, ոչ միայն սեռական, այլև ազգային, կրոնական փոքրամասնություններին օգնելուն, նրանց իրավունքները պաշտպանելու։ Ինչքան ես գիտեմ, այս պահին մի օրենքի նախագիծը, մի օրենքի նախագիծ կա, որ օմբուդսմենի ապարատում է մշակվում, հա, և այնտեղ խոսում է բազմակարության մասին, то есть այնտեղ խոսում է ոչ միայն LGBT ներկայացուցիչների վերաբերյալ, դա խոսում է ընդհանրապես քաղաքական, ազգային փոքրամասնությունների մասին
Եվ դա նորմալ է։ Ընդհանրապես համոզմունքների տարբերություն կա մարդկանց մեջ, то есть արվում է ամեն ինչ, որ մեր քաղաքացիները տարբեր լինելով տարբեր լինեն հավասար։ Արդյոք մեր իշխանությունը հանդուրժող է մասնավորապես այլակարծության հանդեպ։ Ոչ, ոչ, մեր իշխանությունը հանդուրժող չի, դա միանշանակ է, եւ դեպքերի այդ շարանը, որը կարելի է ինչքան որ հիշում ենք հետևել, դա միանշանակ դրա մասն է խոսում։ Որ դեպքերի շարանը, օրինակ։ Սկսենք մարտի 1-ից։ Դա բազմակարծության հենց Եվ հանդուրժողական մասին է խոսում։ Կարելի է բազմակարծությունը պաշտպանել, բայց սեռական փոքրամասնությունին չպաշտպանել։ Չէ, դա նաև հարյուրի մեր իրավապաշտպաններին նույնիսկ։ Դրանք պաշտպանում են օրինակ Եհովայի վկաներին, բայց խորքում չեն ընդունում LGBT-ի ներկայացուցիչներին։ Երբ որ պետք է գրանտի մասին խոսալ կամ միջազգային կառույցների հետ խոսալ, այո, դրանք խոսան, որ դա ցավալի է, դա չեն ընդունում, բայց իրական դրանք էլ չեն ընդունում։ Դու կամ հանդուրժող ես, կամ հանդուրժող չես։ Դու կամ խղիկն ես, կամ ոչ խղի։ Կիսա խղիկանը չեն ընդունում։ Իսկ ասացեք, խնդրեմ, արդյոք նման օրենքները չեն խփում մեր ազգային ինքնությանը, ինչպես որ հաճախ ասվում է։ Մեր ազգային ինքնությանը ավելի շատ խփում է այն, որով երկրում արդեն մարդ չի մնաց։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ Հելսինկյան ասոցիացիայի նախագահ Միքայել Դանիելյանը։ Դիլիջանում արքայազն չարձի ծառուղի է բացվելու։ Ծառուղու բացման վկայական արքայազնին հանձնել են Դիլիջանի միջազգային դպրոցի հիմնադիրները, ըստ որոշ տեղեկությունների այդ ծառուղում տնկվելու է 65 չինարի։ Մեր մարզային լուրերը։ Այս վագոնտնակը Շիրակի մարզի սահմանամերձ Մեղրաշատ գյուղի բուժական մանկաբարձական կենտրոնն է։ Մեղրաշատցիներին ծառայում է դեռևս երկրաշարժի տարիներից։ Այստեղ են գյուղացիները ստանում առաջին բուժօգնությունը, իսկ փոքրիկներն էլ իրենց պատվաստումները։ Շատ տանջալի, ցավալի աշխատանք է։ Այն առումով, որ ճամպեկը փակվում է, կնոջ ծնտաբերությունն էլ 4 ուզեմ չուզեմ անապախ տեղում դինտունեմ ուղարկեմ։ Երեխեքը ներգամումենտում ան հիվանդ երեխեքին դժվար է ստացիոնաշ, հիմա 3 հոգի ունիմ սրսկվելու։ Ջերություն չունի, առաջնահերթ սեմ, ջերություն չունի, լույս չունի, սպասարգում եմ ամբողջ գյուղին, փոխարինող է չունիմ, որ սես գյուղը կա համապատասխան չէ, բայց հալոր մեծ սիրով աշխատում եմ, երբ որ զգամ արդեն այն չէ, կարող է ես էլ դիմեմ, սեմ արդեն հապանթոշակի եմ։ Գյումրուհի սունամիակի կամուրջն անմխիթար վիճակում է, երթևեկելն այս կամուրջով անվտանգ չէ։ Կամրջի ներկավիճակը ըստ սեյսմիկ պաշտպանության ծառայության մասնագետների սպառնում է նաև անմիջապես հարևանությամբ կառուցված բնակելի տներին։ Մեր ունեցած տվյալների համաձայն կամուրջի հենց տակ կան սեփական առանձնատներ, որոշ չափով վտանգ ներկայացնում է, եթե ճիշտ կերպով կազմակերպվի ջրահեռացումը, բացվեն այդ ջրահեռացման ճանապարհները, ապա ձյունը կամ ջուրը չի մնա տվյալ կոնստրուկցիաների այդ հարթակի սալերի մեջ եւ հետագայում քայքայումներ տեղի չեն ունենա։ Քաղաքապետանը զբաված է աստղապատման աշխատանքներով, դուք շատ լավ գիտեք, միջոցառումներ ենք սպասում։ Լորեցիների միավորում հասարակական կազմակերպությունն առաջարկել է Վանաձոր քաղաքը հրճակել որպես համահայկական երիտասարդական մայրաքաղաք։ Այդ արդիվ ԼԱԶԸ հասարակական կազմակերպությունը Վանաձորի արվեստի պետական քոլեջում կազմակերպել է ոգեշնչում խորագրով ցուցահանդեսը։ Տարիներ առաջ ծնվեց գաղափարը, իրապես Վանաձորը փորձել ճանաչել տալ համահայկական երիտասարդական մայրաքաղաքի, որը բավականին լուրջ ծրագրեր է ենթադրում իր մեջ։ Այս նախաձեռնությունը շատ ուրախալի է այն հարցով, որ երիտասարդությունը կակտիվանա, որպեսզի մեր հայ ազգը ունենա նաև երիտասարդական օջախ, քաղաք, որտեղ կարող է իր ուսանողը, իր երիտասարդը գա, կայանա կրթության մեջ, մշակույթի մեջ, սպորտի մեջ, նույնս առաջին կալենա, կարևորը որ քաղաքը գոյություն ունի այդ մշակույթային կյանքը։ Աշնանը կարծում եմ նախագահ Տիգրան Սարգսյանին մատաղ է անելու։ Շտնիկ, будешь жарить шашлык из этого невеста, не забудь пригласить։ Կհանդիպենք վաղը։